Capitan Harutyunyani masnagitakan amenatsaner kanche kiraki 13-23-in er ahazangits 7 rope anz arachin hershech phrkararneri het surmalu arevtri kentronum ein qatar mardeya shishpan ashqatankner tegaphokhuma aznakazme 3.5 tonna jura tanum ken uni phrphra heguk 350 litr Թիվ 3 կանչով Կիրակի դեպքի վայր է հասել 32 մարտական հաշվարկ իրականացրել ՀՐԴՀ շիջման այնուհետև որոնողափրկարարական աշխատանքներ։ Ավտոսանդուղքով իրականացնում ենք հովացման աշխատանքներ, տեղում, քանի որ այս ամբողջ ընթացքում արդեն 5-րդ օրն է, մենք հենց ունենք հրդաբաներ, ծխացող տեղեր ունենք, բարձր ջերմություն աղե, բայց տեղեր ունենք հենց հովացումը կանգնացնում ենք, ինքն նորից ՀՐԴՀ առաջանում։ Հերթափոխով աշխատել է 32 ավտոբակ, 9 փրկարարական եւ 13 օժանդակ տեխնիկա, անոթաճու թռչող 1 սարք, 6 ավտոսանդուղք։ Սա ի՞նչ տեխնիկա է, կներկայացնեք։ Մենք ավտոսանդուղքը սա ծրագրային, մենք ՋԱԻԿ-ի հետ համատեղ իրականացված ծրագրի շրջանակներում ենք ստացել։ Երևան քաղաքում է կիրառվում, մենք ցենց է երկու հատ ավտոսանդուղք, որը 30 մետր բարձրություն ունի եւ կարողանում է տեսնում եք ինչ հնարավորություն, նաեւ վերևից ինքը կարողանում է ջուր տալ։ Բացի դրանից ավտոսանդուղքը իրականացնում ենք նաև բարդ պայմաններում բնակիչների տարահանման համար։ Կիրակից 5-7-ի օգտագործվել է ավելի քան 50 միավոր փրկարարական հատուկ և օժանդակ տեխնիկա։ Աշխատանքներին մասնակցել է 935 փրկարար, ոչ միայն Երևանից, այլև Լոռու, Շիրակի, Տավուշի մարզերի ջոկատներից։ Աղետների մեծ փլուզումների ժամանակ ըստ արտակարգ իրավիճակների նախարարության պլանի օգտագործվել են նաև պետական այլ կառույցների տեխնիկական միջոցները։ Մեզ օգնեցին մեր գործընկեր պետական գերատեսչությունները, տրամադրելով վերամբարձ կառուկներ, բեռնատար մեքենաներ, այլ տեսակի տրանսպորտային միջոցներ, չանչով կռուղներ եւ այլն։ Ու բավականաչափ այդ իմաստով օգնություն ենք ստացել տարբեր կազմակերպություններից, այդ թվում նաեւ հայ-ռուսական հումանիտար արձագանքման կենտրոնից, որի աշխատակները իհարկե նախարարության մեր կողմից է համակարգվում, դրոններ, գիշերային լուսարձակներ, որտեղ գիշերային լուսավորությունը եւս մեզ համար շահազած կարեւոր է, որտեղ մենք, ինչպես գիտեք, 24 ժամյա ռեժիմով ենք աշխատել։ 88-ի սպիտակի աղետից հետո Սուրմալուի դեպքը փոխնախարարի գնահատմամբ աննախադեպ էր, փլուզման ծավալով, ուժգնությամբ, մարդկային կորուստներով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը արձանագրում է սեփական տեխնիկական միջոցներով, փրկարար ծառայողներով կարողացել է կատարել առաքելությունը։ Բացի այս մեր հրշեշ փրկարական տեխնիկայից, նաև մենք ունենք հատուկ տեխնիկա փրկարական, որ նույնպես ամբողջությամբ ներգրաված է եղել, այսինքն այդ տեխնիկայի միջոցով այդ փոքր տարածքի միջոց իրականացվել է որոշակի նույնիսկ պանելների բարձացման աշխատանքներ, տեղափոխման աշխատանքներ։ Բոլորտի պատասխանատուները հավաստիացնում են տեխնիկայի ռեսուրսների պակաս չեն զգացել, առաջիկայում էլ տեխնիկական նոր համալրումներ կունենան։ Կառավարությունը 1 ամիս առաջ 1 միլիարդ 200 միլիոն դրամ է հատկացրել նախարարությանը ոչ միայն շենքային, այլև տեխնիկական պարկը թարմացնելու համար։ Մտադիր ենք համալրելու ամենագնաց հրշեջ մեքենաներով անտարային եւ լեռնային գոտիներում ՀՐԴՀ շիջման աշխատանքներ իրականացնելու համար։ Իսկ օրինակ այս աղետը ինչ ցույց տվեց, ինչ տեխնիկայի պակաս ունենք, որ պետք է լրացնենք։ Մենք կարծում ենք, որ որոնողափրկարարական աշխատանքներից հետո մենք անպայման կքննարկենք, կանենք հետևություններ, նաեւ կգնահատենք ինքներս մեզ մեր կատարված աշխատանքի արդյունավետությունը։ Եվ կգույքագրենք, թե ինչի կարիք ունեցանք, որ լինելու պարագայում մի գործի արդյունավետությունն ավելի բարձր լինել։ Նախատեսված է ձեռք բերել նաև 6 տոննա ջրի տարողությամբ ավտոբակեր, փրկարարական գույքով արագարձագանքման ավտոմեքենաներ։ Այսպիսով կթարմացվի հրշեջ փրկարարական ջոկատների ավտոպարկի 12.1%, արագարձագանքման ավտոմեքենաների ավտոպարկի 27%-ը։ Փոխնախարարի գնահատմամբ արտակարգ իրավիճակների նախարարության բարեփոխումների ծրագրով նախատեսվում է ոչ միայն աղետների հետևանքների վերացում, այլև աղետների ռիսկերի գնահատում ու կանխարգելում։ Հայկ Նավասարդյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։